Դե եթե տենց է, ուրեմն մենք պարտավոր ենք այդ հարցը դնել քննարկման։ Ու եթե դու խոսք ունես ասելու, ասա, մինչև մենք այս հարցը կդնենք քվեարկության։ Ես դեմ չեմ, իմ տղան Բզգոյին իզա շտո է սպանել, այսինքն գնացել է, որ նշանի սպանի, բայց գյուրլ են Բզգոյի կյանքն է տարել։ Ես ափսոսում եմ այդ դեպքի համար, որովհետև ես Բզգոյին շատ էի հարգում, բայց եղածը եղածը, դուք իմ տղուն գիտեք, որ ինքը նարկոտիկի հետ պրոբլեմ ունի։ Նրա գլուխը չի աշխատում, այդ զիբիլը նրա ուղեղը չորացրել է։ Ուզում եմ ասեմ, որ ինքը հիվանդ մարդ է ու այդ պահին իրան աչոտ չի տվել իր գործողությունների համար։ Ու ես ձեզ հիմա խնդրում եմ, որ այդ փաստը հաշվի առնեք քվեարկության ժամանակ։ Ես իմ տղային չեմ արդարացնում, մենակ հիմար մարդը կարա այդ տեսակ սպանությունը արդարացնի։ Բայց եվ ուզում եմ, որ հաշվի առնեք իմ ես խոսքերը։ Այսքան ինչ ես դու առաջարկում, Վարդան, որ ես աչք փակեմ այդ եղածի վրա, հա՞։ Չէ, աչք փակել պետք չի կռնու, ես կարամ ուրիշ կերպ փոխատուցեմ այդ կորուստը։ Իսկ մեր վնասներն էլ պիտի փոխատուցես, Վարդան, որ քո տղեն ես վերջի տարում ես հասցրել։ Հավատա, դու այդքան փող չունես, որ բոլոր դժգոհողների բերանը փակես։ Կարաս խոսքդ ավելի կոնկրետացնես, Կարո։ Ես զգում եմ, որ դու ոչքեր մենակ Գևորիկի ուղությամ չես գլորում, այլ գորի ու վարուժի։ Դու ճիշտ ես հասկանում, ախոս։ Ներկա գտնվողներից, բացի Հովոյից, Քեզանից ու Վարդանից, բոլորը խնդիրներ են ունեցել ջահելների հետ։ Այդ տղերքը չորով դրել իրանց տարածքներն ավելացնում են։ Խլում էին են ամեն ինչ, ինչի վրա աչք ունեին դրած։ Ու հաշվի չէին առնում, թե ումից են խլում։ Կոնկրետ ինձանից երկու խանութ են առել, շան մսի գնով։ Ու այդ փողը վերցրել են, որովհետև չէի ուզում քաղաքում խայտառակ լինի, որ ասեն, թե Կարոյից խանութներ տարա։ Իմ ձեռից էլ մի քանի հատ Զապրավկա են խլել։ Խլել էին, դուք էլ չթողեիք։ Մանկապարտեզ երեխա եք, ինչ եք։ Չեք կարող ձերեք պաշտպանեք, հիմա վրեք դերս ծնող եք բերե։ Հրաշալի խոսքեր են, Հովո, խոս չկա։ Դու ամեն ինչ ճիշտ ես ասում։ Ցավոք ես այդ ժամանակահատվածում նստած եմ եղել, թե չէ հենց այդպես էլ կվարվի։ Իսկ ներկա գտնվողները այդ բանը չեն արել, որովհետև դուք եք իրանց մեջքին կանգնած եղել։ Վերջին մի քանի տարում, երբ տղեկն իրանց բիզնես են վարել, անձամբ ինձ ոչ մեկը չի դիմել որևէ հարցով, ոչ մեկ չի եկել ինձ ասել, որ քրոջը տղեն իրան լկտի ապահով ու սխալ բաներ անում, հենց որ պեչի մեր անունները անտեղի շոշափել ստեղ։